Վիկտորիա Սահակյանը ամենահամարձակ հայ դերասանուհիներից է։ Նա և իր ֆոտոշարքերում և կադրում ազատ է զգում իրեն։ Վերջերս Բուռուն քննարկվում էր նրա և Վահե Զիրոյանի ներկայացման մեջ ունեցած համբույրի տեսարանները։ Այսօր արդեն նոր ներկայացում կա ու նոր տեսարաններ։ Այս անգամ դերասանուհու խաղընկերը Ժորա Մարտիրոսյանն է։ Վիկտորիան ներկայացումից համբույրի տեսարանների լուսանկարները տեղադրել էր Ինստագրամյան էջում և նշել նաև Ժորայի նշանածին. Էրմինա Զախարովային, հարցնելով, նա այս լուսանկարները տեսել է, Էրմինան պատասխանել է, որ սեփական աչքերով է տեսել ու կատակել, որ նույնիսկ գինի է նվիրել Վիկտորիային այս տեսարաններից հետո։ Այս լուսանկարներին կից դերասանուհու հետևորդները հարցրել են, թե Էրմինան իրոք չի խանդում, իսկ նա դրանց չի էլ պատասխանել։ Առաջարկում ենք նաև դիտել հրապարակված լուսանկարները։